Մարտի 24-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 10-ի երակողմ հայտարարության պահանջները ներխուժել են Արցախի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվության գոտի, վերահսկողության տակ վերցնելով Ասկերանի շրջանի փառուխ գյուղն ու հարակից դիրքերը, ապա փորձել առաջխաղացում ապահովել Արցախի Հանրապետության արևելյան սահմանագոտում։ Ռուսական խաղաղապահ զորակազմի և Արցախի համապատասխան մարմինների կողմից ժամեր տևած բանակցություններ նեական արդյունքներ չեն տվել և հակառակորդը չի վերադարձել ելման դիրքեր։ Ավելին, ադրբեջանական ստորաբաժանումները մարտի 25-ի գիշերը կրակ են բացել պաշտպանության բանակի ստորաբաժանումների վրա, կիրառելով ինչպես տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, այնպես էլ հարվածային անոթաչու թռչող սարքեր։ Ծավալված փոխհրաձգության արդյունքում հակառակորդի կողմից զոհվել է առնվազն 5 զինծառայող, հայկական կողմից կա 1 վիրավոր։ Ժամը 9:00-ի դրությամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Ակնկալում ենք, որ ռուս խաղաղապահները միջոցներ կձեռնարկեն ադրբեջանական ստորաբաժանումներին ելման դիրքեր վերադարձնելու ուղղությամբ, հայտնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոցարայությունը։